թողես ես գնամ դա մեջ ապրեն թուրքերը պատրաստի գան մնան ապրտնելի հա դալուս սաղնա վառում են էլի չես տենում ուղտի ջան վառում են մենք հետ դիվարենք Terroristlerin ha, polislerin togayın kariliye, Fransızların ha, şey aslında, Anglaslerin, Fransızların togayın, polisi. As teröristin, Azerbaycan togayın, Azerbaycan Cegaspan togayın kadar, işte daha. Քարը քարին էլի կարա ասես։ Բայց խողը ո՞նց պետք է ասես։ Դուրո, ոսկու քե քարտը ո՞նց կաս։ Գնալու եք ո՞մ տունը։ Բարեկամ ասեք 10 օր պարզ, միամից պարեկ, հետո։ Հա։ Հա, մանոս։